Լենա Մզիկյան, լինոց Մինդայի թիվ 3 հանրային դպրոցի ֆիզիկայի ուսուցչուհի, ով նախնական կրթություն ստացել է նույն այս դպրոցում։ Ուսուցիչը այն մարդն է, ով երեխայի պարզ ու մաքուր հոգում դնում է իր կնիքը։ Ուսուցչի աշխատանքը արվեստագետի աշխատանք է, քանի որ նա է մարդ ձևավորողը, դասերակողը։ Նա նաև օրինակ է ծառայում յուրաքանչյուր աշակերտի, ձևավորում նրա մեջ մարդկային հատկանիշներ։ Ուսուցիչը ունի կարևոր նշանակություն երեխայի կյանքում։ Ահա նրանցից մեկի մասին այսօրվա մեր տեսաֆիլմը։ Չէ՞, պատկերացրեք հիմա, մենք ունենք մի նշանակետ, որին պետք է հասնի 2/3։ Ես ավարտել եմ Նինոց Մինդայի թիվ 3-րդ հանրային դպրոցը 2016 թվականին, ընդունվել եմ Թբիլիսիի պետական համալսարան Իվանե Ջավախիշվիլիի անվան բնագիտական առարկաների ֆակուլտետ։ Մասնագիտությունս ուսուցչի եղել է փոքրուց երազանք երևի, որովհետև փոքր ժամանակվանից միշտ պատկերացրել եմ ինձ այս մասնագիտության մեջ։ Ինչ վերաբերվում է աշխատանքիս, վերադառնալ նորից նույն կրթօջախ ինձ համար մեծ պատիվ է և կասեմ կրկնակի պատասխանատվություն, որովհետև մտնելով ուսուցչանոց, տեսնելով քեզ դասավանդող ուսուցիչներին, լինել նրանց հետ հավասար, չեմ ասի մինչև հիմա, որ կանվանեմ ինձ հավասար, որովհետև նրանց աշխատանքը, տարիների փորձը և այն, որ դու զգում ես, թե քեզ ինչպես են դասավանդել և դու զգում ես, որ քո արդյունքները հենց նրանց շնորհքն են, շատ դժվար է քեզ համարել հավասար, բայց ի ուրախությունից, ինչպես և առաջին անգամ, կասեմ այսպես, իմ առաջին ուսուցչուհին, թոթովանքը, որ դու զգում ես, չէ, առաջին անգամ գալիս ես դպրոց, հուզմունք, ինչ-որ անծանոթ միջավայր և այլն, քեզ դիմավորում են ժպիտով, ու այդ փոքր երեխայի զգացողությունը երևի կասեմ, որ ավելի շատ դա զգացի, որ ինչպես այն ժամանակ առաջին անգամ ես գալիս, նույն կերպ նաև այս անգամ, բայց այս անգամ նորից նույն ձևով ինձ դիմավորեցին իմ սիրելի ուսուցիչները, դրա համար առանձնակի շնորհակալություն իրենց, որովհետև իրենք այսպես հավասարի պես ընդունեցին ինձ, հա։ Շնորհակալություն կասեմ նաև տնորենին մեր դպրոցի, որովհետև ինքը ևս ներկայացրեց որպես արժանի սան այս դպրոցի, որ ինձ համար երևի կրկնակի պատիվ է, հա, լինել հավասար քո ուսուցիչների հետ, կոչվել կոլեգա, հա, կոչվել։ Ընկեր Լենայի հետ հարցազրույցում լսեցինք մի կարևոր բան, որ նա ավարտելով բարձրագույն ուսումնական հաստատություն մի նպատակ է հետապնդել՝ վերադառնալ հարազատ կրթօջախ, լինել իր սիրելի ուսուցիչների կողքին, աշխատել նրանց հետ ու կրթել այս դպրոցի երեխաներին։ Ես երևի կասեմ պարզ և ամենայն անկեղծությամբ, երբեք չեմ մտածել, որ կդասավանդեի մեկ այլ դպրոցում կամ քաղաքի որևէ այլ դպրոցում կամ ուրիշ քաղաքներում։ Միշտ երազանքը եղել է երևի վերադարձ դեպի հայրենի կրթօջախ, և այս կերպ երևի ես փորձում եմ իմ պարտքը ինչ-որ կերպ վերադարձնել այս դպրոցին, որովհետև ես հպարտությամբ կարող եմ ասել, որ հիմնային գիտելիքը, որը մարդը ստանում է և առհասարակ մարդ ձևավորվելու ճանապարհը, գալիս է իր մայր կրթօջախից, գալիս է քո ուսուցիչներից, և ես այսօր շնորհակալ եմ, թե իմ մարդկային հատկանիշների համար, որոնք ձևավորել են իմ ուսուցիչները, և թե այն առարկայական գիտելիքների համար, որոնք ես ստացել եմ այս դպրոցից։ Իսկ ես որպես ուսուցիչ երևի փորձում եմ, չեմ ասի կրկնօրինակել, որովհետև ժամանակները փոխվել են, մոտեցումները փոխվում են, բայց կասեմ այսպես, ժամանակակից մեթոդաբանության օգնությամբ ձևավորել այն մարդկային արժեքները, որոնք ստացել եմ ես իմ ուսուցիչներից, այժմյան աշակերտների մեջ։ Եվ իհարկե սերը դեպի բնագիտական առարկաները, որը փոքրինչ պակասում է մեր աշակերտներին, դեպի ֆիզիկան, որը այսպես առաջին հայացքից միշտ բարդ են պատկերացնում, միշտ այսպես կողմնակի վերաբերմունք ունեն, բայց ի ուրախությունից մեր դպրոցում կան երեխաներ, կա սերը դեպի այդ առարկաները, որի համար ես շատ շնորհակալ եմ և որպես ուսուցիչ չեմ դժվարանում, ընդհակառակը, ես ամեն անգամ դասարան մտնելուց կրկնակի անգամ համոզվում եմ, որ ես չեմ սխալվել իմ մասնագիտության ընտրության հարցում, որովհետև ես հաճույքով եմ
կատարում իմ աշխատանքը եւ դա նաեւ գալիս է դպրոցից, որովհետեւ դու ստանում ես պատասխան։ Մեր դպրոցում կա այն ջերմ, դպրոցական միջավայրը, որը ես զգացել եմ որպես աշակերտ։ Թե կարգ ու կանոնի առումով, թե ուսուցիչ աշակերտի հարաբերության առումով։ Եվ որը երևի թե չէ, բայց հաստատ գալիս է մեր դպրոցի թե տնօրինությունից եւ թե ուսուցչական անձնակազմից։ Ինչ ասեմ, երևի վերջում կասեմ շնորհակալություն եւ մեր տնօրենին եւ մեր արդեն ինձ համար հարազատ ուսուցչական անձնակազմին ինձ ընդունելու եւ օգնելու ու աջակցելու համար։ Ֆիզիկան լինելով շատ բարդ առարկա, ընկերլենան այնքան մատչելի ու հասկանալի է բացատրում, որ երեխաները սիրում են թե առարկան եւ թե ուսուցչուհուն, ու չեն զգում առարկայի բարդությունը։ Ու երևի հենց սա է դրդապատճառը, որ աշակերտների մոտ նա վայելում է սեր ու հարգանք։ Նրա սաներից Մարիամը ուսուցչուհու մասին արտահայտվեց դրական էմոցիաներով։ Ընկերենայի հետ ծանոթությունը անցել է շատ լավ, նրա օգնությամբ մենք շատ տեղեկատվություն ենք իմացել ֆիզիկայի մասին, նա շատ լավ բարի ուսուցիչ է, մենք բոլորս ուրախ ենք, որ նա մեզ դասավանդում է, որովհետև նա յուրաքանչյուր պահի յուրաքանչյուր մարդու օգնում է։ Չգիտեմ ոնց է բացատրում, բայց իր օգնությամբ այդ բարդ առարկան մեզ համար դարձել է շատ հեշտ։ Դպրոցի ամենաերիտասարդ ուսուցչուհին հասցրել է աչքի ընկնել իր մանկավարժական հմտություններով ու հոգեբանական մոտեցմամբ։ Նշենք նաև այն, որ քաղաքի թիվ 3 դպրոց իր իսկ 20-ից աշխատանքի են ընդունվել շատերը, ու այս մասին հպարտությամբ խոսեց դպրոցի տնօրենը։ Առաջին ուզում եմ շնորհավորել բոլոր ուսուցիչներին իրենց տոնիկապակցությամբ, ցանկանում ուսուցիչներին առողջություն, համբերություն ամենակարևորը, քանի որ ուսուցչի աշխատանքը շատ դժվար աշխատանք է, այնտեղ պետք են հմտություններից բացի նաև պետք է համբերություն, որպեսզի եւ լավ յուրաքանչյուր ուսուցիչը պետք է լինի լավ հոգեբան, որպեսզի կարողանա ճիշտ հասկանալ յուրաքանչյուր երեխայի հոգեբանությունը եւ դասավանդելու ժամանակ պետք է յուրաքանչյուր ուսուցիչը ձգտի, որ քիչ սխալներ թողնի, քանի որ յուրաքանչյուր ուսուցչի սխալը աշակերտի վրա անդրադառնում է այլ կերպ, եւ ուսուցչի սխալը կարող է աշակերտի համար լինել ճակատագրային, քանի որ ուսուցիչը այն անձն է, որը կարող է բացահայտել աշակերտի մեջ իր ուժեղ եւ թույլ կողմերը եւ աշակերտին ճիշտ ուղով տանել, իսկ դրա համար պետք է իհարկե շատ ճանասեր աշխատանք, աշխատելու համար դպրոցում, դպրոցը միայն այն չէ, որ ասենք մտնում ենք դասարան, դասը վարեցինք, դուրս եկանք, ոչ, բոլոր ուսուցիչներին էլ դասից հետո դուրս գալուց դասարանից պետք է մտածեն, թե ինչ տվեցին այսօր նրանք աշակերտներին, ինչ գիտելիքով է աշակերտը այսօր դուրս գալիս դպրոցի շեմից, իսկ դա հսկայական աշխատանք է, ծավալուն աշխատանք է, իսկ աշխատելու համար պետք է ջանասիրություն։ Ինչ վերաբերվում է ուսուցչական կոլեկտիվին, մեր ուսուցչական կոլեկտիվը լրացրել է շատ ջահել կադրերով, ասենք, մեր դպրոցի շատ նախկին աշակերտներ արդեն եկել են մեր դպրոցը, մեր կողքին աշխատում են, մեզ համար դա շատ ուրախալի փաստ է, եւ մենք ձգտում ենք, ճիշտ ասած, որպեսզի մեր շրջանավարտները գան, մտնեն մեր դպրոցը, եւ դպրոցական տարիներից էր արդեն մենք, որ արդեն բացահայտել ենք, որ երեխան, որ ասենք ուղղությամբ է գնալու, մենք միշտ էլ ասել ենք, դու կգնաս կսովորես, կգաս մեր դպրոցը կաշխատես։ Մեր շարքերը լրացրել են Անահիտ Սահակյանը, Անահիտ Արզումանյանը, Սյուզաննա Մղդեսյանը, Արուսյակ Սահակյանը, Գոհար Պուտուղլյանը, Ռոզաննա Սահակյանը, Մաքրուի Բդոյանը, Զարուհի Սահակյանը, Լենա Մազիկյանը վերջում է եկել, մեր վերջի շրջանավարտն է նախկին, Յուղիկ Արզումանյանը։ Եվ մենք արդեն ասում ենք, որ ահա, դու դառնալու ես այս առարկայի մասնակետը եւ վերադառնալու ես մեր դպրոց։ Վերջի տարիների մեր խնդիրը ֆիզիկայի ուսուցչի համապատասխան կադրներ, քանի որ մեր նախկին ուսուցչուհի Մանուշ Ղարսլյանը գնաց Թոշակի, եւ մենք ասել ենք Լենային, որ
դու դպրոցդ կավարտես, կգնաս, կսովորես եւ մեր դպրոց կվերադառնաս անպայման ֆիզիկայի որպես մասնակից։ Եվ շատ ուրախալի փաստ է, որ մեր երեխեքը հաճույքով են գալիս, վերադառնում են դպրոց, քանի որ դպրոցում նրանք տեսել են այն ջերմությունը, որը կա եւ երեխաները հաճույքով վերադառնում են եւ սիրով աշխատում են երեխաների հետ։ Ջահելների կողքին ինչպես միշտ կանգնած են փորձառու ուսուցիչները, մենք ձգտում ենք նրանց սովորեցնել այն գաղտնիքները, մանկավարժության միջի գաղտնիքները, որոնց շնորհիվ նրանք կարողանան հաղթարել առաջի տարիների փորձ դժվարությունները, որպեսզի կարողանան հետագայում աշխատել հանգիստ։ Էլի եմ կրկնում, ուսուցչի աշխատանքը դա քանդակագործի աշխատանքին է հավասար, որովհետև որ պետք է քանդակես աշակերտին այնպես, որ երեխան շրջապատի մեջ լինի, շրջապատից դուրս չմնա եւ երեխան դառնա արժանի անդամ այս հասարակության։ Մեր երիտասարդության շրջանում ավանդույթ է դարձել մեկ բան՝ գնալ սովորելու բարձրագույն ուսումնական հաստատություններ ու մնալ այնտեղ, ընդունվել աշխատանքի։ Իսկ Լենա Մզիկյանի արարքը գովելի է, չէ՞ որ մեր սերուներն էլ են հարկավոր երիտասարդ ուսուցիչներ։